կարիքների մարդկանց աջակցության ունիսոն հասարակական կազմակերպության ղեկավար Արմեն Ալավերդյանը, Փարոս հասարակական կազմակերպության ղեկավար եւ հաշմանդամների ազգային հանձնաժողովի նախագահ Ծուրեն Օհանյանը, հասարակական կազմակերպության ուրեմն աշխարհն առանց արգելքների հասարակական կազմակերպության նախագահ Արման Մուշարյանը, որը փոքրինչ ուշանում է, եւ հանրապետական կուսակցությունից ընտրված պատգամավոր Մարգարիտ Եսայանը։ Շնորհակալություն մեզ հրավեր ընդունելու եւ մեզ մոտ հյուրընկալվելու համար։ Հայաստանի ընտանեկան գիրքը սահմանում է, որ պետությունը հավասար պայմաններ է ապահովում քաղաքացիների ընտրելու իրավունքի իրազման համար, բայց հաշմանդամ ունեցող մեր Հայաստան համակարգացիներից շատերը կարծես չեն զգում այդ իրավունքը իրենց վրա, հա։ Ոչնդոտներից մեկն էլ շրջիկ քվեատուփերի բացակայությունն է, եւ հաշմանդամություն ունեցող մարդիկ իրականում կամ դժվարություններ ունեցող հիվանդ մարդիկ, որոնք տանն են, չեն կարողանում դուրս գալ շրջիկ աշխարհի բացակայության պայքարով, չեն կարող իրացնել իրենց ընտրելու իրավունքը։ Կուզեի սկսենք այս թիմերից, որոնք այսօր օրակարգային են մեր համար։ Պարոն Ալավերդյան, իրոք մենք ունենք հազարավոր հաշմանդամություն ունեցող ընտրողներ, որոնց իրավունքների իրականացումը թղթի վրա բավականին գեղեցիկ է, բայց իրականության մեջ շատ խնդիրներ է առաջանում։ Մենք բոլոր դեպքերում խրախուսում ենք մասնակցությունը ընտրություններում և նույնիսկ այդպիսի պատճառ ենք տպագրել։ Մեզ հաճախ հարցնում ենք այն աղջիկը ինչ հաշմանդամություն ունի, բայց մենք հենց ուզում ենք իրավահավասարության գաղափարը շեշտել, որտեղ միայն հաշմանդամության, այլ տարբեր տեսակի հաշմանդամություն և հաշմանդամություն չունեցող ընտրողների քվեարկության մասնակցելու կարևորությունն է հաշվում։ Մենք բաց հասարակության հիմնադրամների աջակցությամբ ունիսոնը իրականացրել է մոնիտորինգ մեր դիտորդները, երկարաժամկետ դիտորդները Երևանի բոլոր տեղամասերի, Երևանում 470 տեղամաս է, բացառությամբ 3 քրեակատարողական հիմնարկների, որը նպատակահարմար չեն գտել ֆիզիկական մաչելիությունը դիտարկելու, այդ մնացած 467-ը դիտարկել ենք շատ մանրամասն, եւ ասեմ արդյունքները գոհացուցիչ չեն, միայն 35 հատ տեղամաս լիովին մաչելի է սալակով ընտրողի համար, ինչ հաշակում լիովին մաչելի, այսինքն առանց օգնության կարելի այնտեղ մտնել, մարդը, որը կարող է ինքնուրույն տեղաշարվել սալակի օգնությամբ, ուրիշ մարդու աջակցության հնարավորություն չի զգում։ Եվ կան նաև միայն Երևանում եք դիտարկել։ Այո, Երևանում, որպեսզի դա համապարփակ փակ լինի, ասեմ, որ խորհրդարանական ընտրությունների ժամանակ մենք Մեղրի տարածքն ենք նայել, եւ այնտեղ ընդհանրապես ամբողջ տարածքում, այսինքն ոչ միայն Մեղրի քաղաք, այլ նաեւ Ագարակ եւ այլ բոլոր տարածաշրջանում ընդամենը 1 մաչելի տեղամաս կար, ճիշտ է, շատ մաչելի։ Իսկ Երևանում եւս 42 հատ տեղամաս կա, որոնք որ հիմնականում մաչելի են։ Դա նշանակում է, որ մարդ միայնակ չի կարող մտնել, բայց մի օգնականի աջակցությամբ կարող է մտնել, դա եթե մի բորձյուր կա կամ մի աստիճան ճանապարհին կամ որ այդպես աննշան խոչընդոտ։ Տոկոսներով էլ ասեմ, եթե հետաքրքիր է, ուրեմն փաստորեն շուրջ 7% բոլոր տեղամասերի Երևանի լիովի մաչելի են, և շուրջ 9% հիմնականում մաչելի։ Մնացածները դժվարա մաչելի կամ խիստ անմաչելի, որովհետև բավականաչափ տեղամասեր կան երկրորդ հարկերում, և մենակ եկեք չֆիքսենք սալակավոր հաշմանդամների, սալակ օգտագործող ընտրողների վրա, կան նաև դժվարաշար շատ այլ մարդիկ, որոնց համար այդ երկրորդ հարկը, օրինակ, կամ այդ մնացած այդ աստիճանները լուրջ խոչընդոտ է։ Երևի բայց կարծես տեսողության խնդիր ունեցողների համար որոշակիորեն խնդիրը լուծված է։ Ասեմ, որ մեր դիտորդները, մենք ունիսոն ունի 15 դիտորդ հավատարմագրված, որոնցից 13-ը ներկայացել են ստուգարկի եւ կողմից անցկացված եւ հաջողությամբ հանձնել են, այսինքն ունեն նաեւ արտոնագիր հենց քվեարկության օրը տեղամասերում դիտարկելու։ Բնականաբար 13 դիտորդ ինչ կարող է անել ամբողջ թեկուզ Երևանի մասշտաբով, մենք դա աշխատել ենք մի քիչ միջազգային դիտորդների նման, այն իմաստով, որ ոչ թե ամբողջ օրը նստելու են այնտեղ, այլ հենց հաշմանդամ իր ընտրողների իրավունքների ստուգման համար, իրականացման ստուգման համար այցելելու են տարբեր, մենք շուրջ 200
տեղամասվածելու են հենց քվեարկության օրը, փետրվարի 18-ին, եւ արդեն տեղում ստուգելու են այն հարցերը, որոնք հնարավոր չէ ստուգել նախնական։ Այսինքն դա ինչպես է քվեա խուցը տեղադրված, որտեղ շատ հաճախ այդպես է տեղադրված, որ սայլակը մարդ նույնիսկ մտել է տեղամաս, բայց չի կարող մտնել այդ առնվազն գաղտնի քվեարկել։ Այո, առնվազն գաղտնի քվեարկել, դա խնդիր է իհարկե։ Նա գնեք, եթե մինչև վերջացնեմ, հա ինչ ենք նայելու մեր դիտորդներ, եւ նա ստուգելու են այդ դուք ասեցիք քույր ընտրողների եւ վատ տեսնող ընտրողների մասին, մեզ հավաստիացրել է, որ բոլոր տեղամասերում կլինի այդ հատուկ կաղապարը, բրայանը։ Այո, բրանա։ Կտրողների համար դա էլ է ստուգվելու, արդյոք այդպես է թե ոչ, եւ նաեւ այս տարի առաջնական բոլոր տեղամասերում ոսմնյակ հատուկ կլինի, որը կօգնի վատ տեսնող ընտրողներին։ Այսինքն կարելի է ասել ամեն ինչ արված է վատ տեսնողների համար, հա։ Դե կապրենք կտեսնենք, բայց Պարոն Հանյան, ես ուզում եի նկատել, որ 164368 հաշմանդամ կա այսօր հանրապետությունում, եւ առավել վատ է վիճակը Շիրակի եւ Արագածոտնի մարզում մաչելիության առումով։ Դուք ծանոթ եք մարզային տեղամասերի Շնորհակալություն։ Ձեզ հետ համաձայն եմ, որ առավել վատ է, բայց առավել վատը վերաբերում է բոլոր մարզերին, ոչ թե Շիրակի եւ Արագածոտնի, որտեղ մենք էլ անցած տարվա խորհրդանական ընտրությունների մոնիտորինգ արեցինք բոլոր տեղամասերի եւ մարզերում սարսափելի իրավիճակ է։ Որպեսզի մենք շատ մարզերը մենք չմանրանանք, ես ասեմ, ընդհանուր թվով մոտավորապես մենք 20% մաչելություն ունենք, որի 5% ընդհանրեն այս վերջին 20 տարիների ձեռքբերումն է, 15% ուղղակի եղել են, որ ըստ իրենք ճարտարապետական դիրքի շենքերը ունեցել են մաչելություն, բայց 20 տարիներում մենք ունենք շատ վատ ցուցանիշ, հա 5% բարելավում, ինչը իրականացվել է հասարակական կազմակերպությունների ջանքերով տարբեր դրամաշնորհային ծրագրերի միջոցով եւ շատ քիչ տոկոս պետական միջոցներով։ Կարող եմ օրինակ ասել, անցած տարի խորհրդանական ընտրություններին մենք ակտիվ աշխատեցինք կենտրոնական դրական հանձնաժողովի հետ, պարոն Ուկուչյանի հետ մասնավորապես, որի արդյունքում նաև իրենց միջամտությունը տեղական ինքնակառավարման մարմինների վրա, ինչ օրենքով նախատեսված է, հա, դրական օրենսգրքի 15 հոդվածի 5-րդ կետում հստակ գրված է, ովքեր են պատասխանատու ընտրատեղամասերի մաչելության համար։ Արդյունքում ունեցանք 100 տեղամաս 3 մարզերում, որոնք դարձան մաչելի։ Բայց ցավով պիտի նշեմ, որ ինչպես պարոն Ալավերդյանը նշեց, այդ թեկահարտակները որակապես իրենք օգտագործելի չեն կիրառման համար նպատակահարմար չէ, ինքը շատ վտանգավոր է, այսինքն հաշվի չի առնված միջազգային չափանիշները, կամ ավելի հասարակ ձևով ասեմ, հաշվի չեն առնված սայլակ օգտագործող անձանց կարծիքները, մեզ կարող են հարցնել, ինչպիսին պիտի լինի, եւ մենք կարող ենք օգնել։ Նույն օրինակը կարելի է վերել նաև ձեր մուտքի համար, հա, այնտեղ թե կարտակ կա, միջոցներ ծախսվել են, բայց ինքը օգնել, մենք բարձրացանք աստիճանները, այսինքն դա անելու դեպքում փառք ասում, մեր տեղը գիտեք դուք բոլորը, կարող եք կանչել, դուք նկատի ունեն նրանք, ովքեր անում են դա, հա, ովքեր այդ գումարները ծախսում են, այս առումով անելիքները շատ մեծ են։ Դուք նաև հիշատակեցիք միայնակ հաշմանդամների համար, ովքեր հնարություն չունեն գնալ ընտրատեղամաս։ Ես խնդիրը հաշմանդամ։ Այո, ոչ, մարդիկ, ովքեր ծեր են, ուղղակի դժվարաշարժ են, միայնակ են եւ այլն եւ այլն։ Այս խնդիրը մնում է բաց, նաեւ ընտրական օրենսգիրքը չի կարգավորվում, որտեղ շարժական քվեատուփերը նախատեսված են ստացիոնար բուժման մեջ գտնվողների համար, սակայն նրանք, ովքեր ստացիոնար տանն են եւ իվիճակի չեն ընտրատեղամաս գնալու, դրանց համար, այո, խնդիրը բաց է մնում։ Ես օրական մոտավորապես 5-ից 10 զանգ եմ ստանում, ովքեր ասում են, ինչպես ենք մենք ընտրելու։ Ես խոստացել եմ ոմանց, ասենք, տրամադրել հատուկ մեքենա, որը կտանի, բայց բոլորին տանել մենք մի մեքենայով Երևան քաղաքում չենք կարող։ Իսկ ձեր կազմակերպությունները, ասենք քաղաքաշինության նախարարի հետ կոնկրետ այս քննարկում ունեցել եք, այս խնդիրները բարձրացրել եք, օրինակ այսօր Գյումրիում կառուցվում են շենքեր, նորակառույց, կարծես թե բավականին գումարներ է ծախսվում, բայց այդ թեքահարթակների խնդիրը հիմնականում առանց թեքահարթակ են կառուցում շենքեր։ Այն դեպքում, երբ որ մենք միացել ենք ՄԱԿ-ի միջազգային կոնվենցիային հաշմանդամների 2010 թվականին, եւ ըստ դրա պետք է որ ամեն ինչ արվել հենց նաեւ հաշվառելով դեր։ Այստեղ ես կարծում եմ ինչ որտեղ ինչ որ բան չի ստացվում, այդ համագործակցությունը իհարկե հանդիպել ենք, եւ քաղաքաշինության, եւ Երևան քաղաքապետարանի, եւ այնտեղ
այն գերատեսչություններն են, որտեղ նման խնդիրը քննարկվում է նաև մեզ հետ, հա, մենք կարողանում ենք լավ քննարկել, հասկանում ենք որտեղ են բացերը, բայց արդյունքում կարծես ոչինչ տեղի չի շարժվում։ Ո՞րն է պատճառը։ Ես չեմ հասկանում որտեղ է պատճառը, միգուցե դա էլ լուրջ ուսումնասիրության մոնիտորինգի կարիք ունի, հա, թե որտեղից պետք է սկսել, որպեսզի մենք հասկանանք պատճառները։ Օրենքով ամեն ինչ հստակ նախատեսված է։ Քաղաքաշինության մասին օրենքում 2006 թվականից կա, որ բոլոր շենք շինությունները նախագծման փուլից պետք է լինեն այդպիսին։ Ցավոք հիմա կառուցվում են ու կառուցվում են շենքեր, որոնք դեռ անմար չեն։ Եթե ցույց տաք, ես ավելացնեմ դրան, որ ես ուզում եմ կոչ անեմ բոլոր նրանց, ովքեր առնչվում են շինարարությանը, որ նորակառուց շենքերը կառուցեն առանց թեքարտակների։ Նորակառուց շենքերում պետք չեն թեքարտակներ, պետք է ուղղակի հարթ մուտք։ Հարթ մուտք է պետք, ինչպես դառնում է ամբողջ առաջադեմ աշխարհում։ Թեքարտակները պետք են հին շենքերի համար, որոնք արդեն իսկ կան, եւ որպեսզի լրիվ չքանդվի շենքը, կարելի է ինչ որ բան։ Եվ այդ ոչ նորմատիվ թեքարտակների մասին, ինչի մասին շեշտ է պարոն Ուհանյանը, ես ուզում եմ ավելացնել, որ մենք այս ցանկում, որը մենք նշում ենք մաչելի եւ քիչ թե շատ մաչելի, շատ կարող էր ավելի շատ լինել մեծ այդ ցանկը, եթե մենք հաշվի առնեինք բոլոր թեքարտները, որոնք գոյություն ունեն։ Բայց ահավոր թեքարտակներ ընդհանրապես ուղղակի խանգարում են, եւ ավելին ասեմ, բավականին չափով տեղամասերում մեր դիտորդներին վստահեցրեցին նախագաները, տեղամասային կենտրոնների կամ պատասխանատու այլ աշխատակիցները, որ հենց ընտրությունների օրը բերելու են շարժական թեքարտակներ։ Ես ուզում եմ էլի ասեմ, հիմա եթե չգիտեմ, արդեն շատ քիչ ժամանակ է մնացել, որ մեզ հետ խորհրդակցեն եւ հասնեն իշխոր ճիշտ բաներ, լուծումներ գտնել, բայց ես ուզում եմ ասեմ, որ հիմնականում դա կլինի անիմաստ ծախս, անիմաստ գործողություն եւ ժամանակի եւ միջոցների վատնում, որովհետեւ այդ շարժականները ինչպիսին են, եթե ուզում են ուղակի աստիճանների վրա ինչ որ տախտակ դնեն կամ ռելսեր դնել, հա, կրոհա, դրանք անիմաստ են, դրանք միայն խանգարելու են, եւ եթե հաշմադամը տրողակը խնդրի, որ դրանք վերացնեն եւ էլի աստիճաններով իր օկնականների միջոցով բանը, ուրեմն իդպես ճիշտ նշվեց, որ անպայման պետք է նախ կան շինարական նորմերը, 2007 թվականի հենց սկզբից գործում են շինարական նորմերը մաչելիության, հստակ ամեն ինչ սանտիմետրերով, ամեն ինչով գրված է։ Երկրորդը կան հասարակական կազմակերպություններ, որոնք իրենց կաշի վրա, այդպես ասած, անդամները զգում են, դա ինչ է մաչելիությունը, եւ կարող են շատ լավ խորհուրդներ տալ։ Կան, չգիտեմ, գրքեր են տպագրում, այս եթե կարելի է երկրորդ ցույց տամ, ահա, ունիվերսալ դիզայն, միջավայր բոլորի համար, շատ մանրամասն գրած է, եւ դա ոչ միայն նորմատիվներից է, դա ոնց ասեմ, կյանքից է, եւ նաեւ մեր հայաստանյան պայմանները հաշվի առնելով դա մշակված է, հստակ նշված է, ասեմ նորմատիվը շատ հեշտ է, բոլորը կարող են չլինելով նույնիսկ մասնագետ մոտավոր պատկերացնել ինչ հաշագում ընդունելի թե քարտակ, ուրեմն աստիճանների, արկա աստիճանների հանրագումարը ասենք թե եթե 20 սանտիմետր է, բազմապատկեք 10-ով, միած զրհ ավելացրեք, ուրեմն 2 մետր անոց, մեր 2 մետր երկարությամբ թե քարտակ պետքա լինի։ Այդ դեպքում դա իդեալական չի, ցանկալի է բազմապատկել 12-ի, դա կլինի իդեալական նորմատիվ, բայց ես ասում եմ, Հայաստանում մենք ունենք շատ հին շենքեր, այդ գոնը 10-ի եթե բազմապատկած, հա, 20 սանտիմետրի դեպքում, 2 մետրանոց, չի գիտեմ, 50-5 մետրի դեպքում, 5 մետրանոց է քարտակ, մարդը կարողանա օգտվի, դրանից կարճ անելը գրեթե անիմաստ։ Ես ուղղակի մի օրինակ բերեմ, շարունակելով ամենի միտքը, այ այստեղ բոլոր լրագրողներ են, եթե կլինեք Թումանյան, Աբովյան խաշմերումը, որտեղ գտնվում է սպորտի եւ երիտասարդության նախարարությունը, խնդրում եմ նկարեք մուտքը եւ կտեսնեք վերջերս արված թե քարտակը լրիվ անիմաստ ծախս է արել, եւ սրան նման շատ շատ թե քարտակը պետք է ուղղակի հաշվի առնեն, կամ ասեմ նման դեպքերում մեզ արագ գտնում են, հա, կարող են գտնել ու ասել ինչպես անենք, որպեսզի սա աշխատի ու այդ գումարները չկորչեն։ Տիկին, ես բնականաբար այս բոլոր հարցերի պատասխանը դուք ձեր կանացի ուսերի վրա չեք կարող գրել եւ այսօր չեք կարող պատասխանել բոլոր հարցերին, բայց այնուամենայնիվ որպես իշխող կուսակցության եւ իշխանության ներկայացուցիչ, ինչպես կգնահատեք այս իրավիճակը, հասարակական կազմակերպությունները այդ ակտիվությամբ որ բարձրացնում են խնդիրները, պատկերացրեք, եթե նրանք չխոսեին, չասեին ինչ կլիներ վիճակը, այդ ակտիվության պարագայում ունենք 85% անմաչելիություն։
Շնորհակալություն հարցի համար եւ շնորհակալություն այն քննարկման համար, որ դուք այստեղ կազմակերպել եք։ Կարծում եմ կարելի է մի քիչ ավելի վաղ անել այս քննարկումը, որովհետեւ ճիշտ նշեց Պարոն Արևելյանը, շատ քիչ ժամանակ է մնացել արդեն միջոցներին։ Եվ ես ավելի լավ կլինի խոսեմ ընդհանրապես որպես ազգային ժողովի պատգամավոր, որովհետեւ դա ոչ միայն ձեր նշած իշխող կուսակցության, այլ ընդհանրապես օրենսդիրների խնդիրն է, զբաղվել հաշմանդամների խնդիրներով, օրենսդրական որոշակի կոնկրետություն մտցնել, ցավով եւ պիտի խոստովանեմ, որ սա այն ոլորտն է, որտեղ գրեթե ոչինչ արված չէ։ Սա ամենաբաց եւ ամենադատարկ եւ ամենաանգործության մատնված ոլորտն է։ Այսօր ազգային ժողովի օրակարգում կան մի քանի նախագծեր հաշմանդամների խնդիրներին վերաբերող, որոնք հետաձգվել են մեկ տարով կամ ինչ-որ մի ժամանակով, եւ հույս ունեմ, որ ավելի արագ կտեղի կունենա դա, թեպետ մյուս կողմից նաեւ համոզված եմ, որ օրենքներով չի, որ պիտի դա կարգավորվի, կարող են լինել բազմաթիվ լավագույն օրենքներ եւ չիրականացվեն, չկիրառվեն դրանք դրանքում։ Այդուհանդերձ, ուզում եմ շնորհակալություն հայտնել հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին, որովհետեւ իմ աշխատանքային գործունեության ընթացքում ինձ բախտ է վիճակվել դեռ 90-ական թվականների սկզբից ականատես լինել որպես լրագրող, թե ինչպես են ձևավորվում հենց հաշմանդամ մարդկանց, խնդիրներ ունեցող մարդկանց խնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպությունները եւ հաշմանդամ երեխաների եւ մեծահասակների։ Ես հիշում եմ, թե ինչ դժվարությամբ էին ձևավորվում այս կառույցները, եւ այն ժամանակ բացարձակ զրոյական եւ ամայի վիճակ էր, եւ ի պատիվ այս հասարակական կազմակերպությունները եւ նրանք, որ այսօր ներկա են եւ որոնք որ ներկա չեն, շատ մեծ աշխատանք է կատարվել, եւ առաջին հերթին հենց նրանց շնորհիվ է, որ մենք այսօր բարձրաձայնում ենք, խոսում ենք, կոնկրետ խնդիրներ ենք առաջ քաշում եւ ուզում ենք այդ խնդիրները լուծել։ Եվ ամբողջ մենաշնորը այս հասարակական կազմակերպություններին է, որովհետև իրենք են առաջին հերթին, թեպետ պիտի խոստովանեմ, որ այդպես չպիտի լիներ։ Այդպես չպիտի լիներ եւ պատկան մարմինները եւ տարածքային իշխանությունները եւ ընդհանրապես իշխանությունները եւ քաղաքաշինության խնդիրներով զբաղվող մարմինները առանց որևէ հասարակական կազմակերպության ահազանգի իրենք պիտի այս խնդիրներին անդրադառնային, որովհետև դա նրանց առաջին պարտականությունն է, որովհետև եթե մենք փորձում ենք կամ ցանկանում ենք կամ հայտարարում ենք, որ ուզում ենք ինտեգրվել եվրոպական արժեքներին, ընդհանրապես համամարտկային արժեքների, մենք ուղղակի պարտավոր ենք առաջին հերթին զբաղվել այն մարդկանցով, որոնք տեղաշարժվելու, տեսնելու եւ այլ խնդիրներ ունեն, որովհետև նորություն չեմ ասելու, բոլորս էլ այդպես ենք մտածում, մարդիկ ընդհանրապես հավասար են եւ երկրի վրա եւ Աստծո առաջ բոլոր մարդիկ հավասար են, անկախ նրանից ինչպիսի ֆիզիկական վիճակում են գտնվում, եւ առաջին հերթին հենց դրանով պետք է զբաղվեն այո իշխանությունները։ Ցավոք ես նկատեցի, որ վերջին շրջանում որոշակի քայլեր, ցավոք չէ, բարեբախտաբար նկատեցի, որ որոշակի քայլեր արվում են, բայց ցավոք այդ քայլերը բավարար չեմ համարում, օրինակը ներկայացրեց պարոն Օհանյանը, եւ այսօր հենց իմ ներկայությամբ տեսանք, թե ինչպես Սալյավիով թե պետք է հարթակը կա այս հրաշալի շենքի առաջին հարկում, բայց այդ թեկահարթակը բացարձակապես, այսպես ասեմ, իրարելի չէ։ Կարծես ուղղակի ինչ որ մի կազմակերպության առաջ հաշվետու լինելու համար, որ մենք ունենք թեկահարթակ, այդ թեկահարթակը կառուցված է։ Այսինքն եւ մարդկանց օգնեցին օգնականները, որպեսզի աստիճաններով բազմաթիվ են այդպիսի թեկահարթակները։ Դուք շատ լավ կհիշեք, թե հիմա պարոն Շահյանը կմոտենա, թե ինքը աշխատում է ազգային ժողովում ժառանգություն խմբակցությունում, ինչպիսի խնդիրներ էր առաջանում պարոն Շահյանի տեղաշարժման հետ կապված։ Նախազգային ժողովի շենքը շատ հին է եւ վերելակները բավականին նեղ են եւ սալյակների համար չեն նախատեսված։ Չկար սովորական թեկահարթակ, որպեսզի աշխատողը կարողանա հնարավորություն ունենա մտնել ներս։ Եվ ի պատիվ ազգային ժողովի այսօրվա նախագահի, դա իհարկե ի պատիվ առաջնորդին լրատվամիջոցների աղմուկ բարձրացրին, եւ այսօր շենքի համապատասխան մասում կա այդ թեկահարթակը, բայց ելի վերելակների խնդիրը մնում է։ Այսինքն ամեն անգամ ես Արմանին, երբ որ տեսնում եմ մտնելուց, փորձում եմ իրեն օգնել, բավականին դժվար է մտնում ինքը։ Այստեղ մենք շատ աներիքներ ունենք, եւ ես հուսով եմ, ես ուզում եմ հավատալ, որ այդ քայլերը ոչ թե այն դանդաղությամբ, ինչպես այսօր են տեղի ունեցել, այլ ավելի արագ տեղի կունենան, որովհետեւ
մարդիկ պիտի խնդիր չունենան։ Եվ ընտրություն ընտրության գնալիս, եւ խանութ գնալիս, եւ թատրոն գնալիս պիտի խնդիր չունենան։ Եվ դրանք ուղղակի ես կուզեի ոչ թե հիմա հնչեին որպես սիրուն բառեր, որ ես եմ ասում կամ ինչ որ մարդիկ են հնչեցնում, այլ այս սիրուն բառերը դառնան կոնկրետ խոսք եւ շատ արագ դառնան։ Ես ուղղակի ձեր խոսքին կուզեի հավելել, որ քննարկումը այո այսօր ենք կազմակերպել, բայց մեր խնդիրը նախընտրական այ հենց այսօրվա իրավիճակով գնահատել իրականությունը, դա էր խնդիրը, իսկ նման քննարկումներ եղել են բազմիցս ու այո, միշտ լինում են, բայց ցավոք սա դեռից չի շարունակվում։ Մի բան եմ ես ավելացնեմ այդ շարժական թեկահարթակների մասին, երբ որ ասացիք, որ խոստացվել է, որ կտեղադրվեն տեղամասերի մոտ, դեռնախորտ ընտրություններում, եթե հիշում եք, էլի տեղադրվեցին, ուղղակի դուք ճիշտ եք մի բանում, որ նայած թե ինչպիսի կառուցվածք ունեն այդ աստիճանները, այդ շարժականները հիմնականում օգտակար լինում են, երբ որ նույնիսկ եթե տախտակներ են դնում, բայց եթե աստիճանը ուղղակի պատի նման է կառուցված, ցանկացած տախտակ չի օգնում, այսինքն այստեղ նույնպես խնդիր կա լուծելու։ Իսկ օրենսդրական խնդիրների մասին դուք խոսեցիք, Տիկին Եսայան, արդյոք այ հաշմանդամություն ունեցող մարդկանց ներգրավվածությունը խորհրդարանական աշխատանքներին զրոյական գրեթե համարելով ոնց կարելի է կարող զրոյական համարել, որովհետև եթե հիշում եք չունենք ցավոք սրտի, դա եթե նկատի ունեք չէ, այդպես չունենք, բայց դուք շատ լավ հիշում եք, որ ժամանակին օրինաց երկիր խմբակցությունում էր աշխատում, հենց խմբակցությունում ազգանունը մոռացա, արտակարգ քաղաքականություն, հիմա Արմանը ժառանգություն խմբակցությունում, բայց պատգամավոր չի, ցավոք այդ խնդիրը, այո ցավոք այդ խնդիրը, եթե ցույց տակ հենց նույն թեմայով, եւ դա իսկապես խնդիր է, որովհետեւ ասում են վերկցավացնողին տիրոջն է, չէ ցավ, եթե պետք բոլորը պետք է շահագրգիռ լինեն, որպեսզի խնդիրը լուծվի, բայց ես համամիտ եմ, հարցկանում եմ հարցի ենթատեքստը, եւ ճիշտ կլինի, որ բոլոր մարդիկ, եթե հավասար ենք մենք ընդհանրապես, ուրեմն հավասար լինենք նաեւ այդտեղ։ Ես նույն միտքը շարունակելով ասեմ, որ դուք շատ ճիշտ հարց բարձրացրիք, մենք դերևս դրա մասին երբեմն լռում ենք, ցուցանալով նման հարց բարձրացնել, սակայն մենք մինչև չունենանք ազգային ժողովում սայլակին նստար շարժվելու դժվարություն ունեցող հաշմանդամ անձ, ապա այս խնդիրները պատշաճ ձևով չեն կարող ներկայացվել ազգային ժողովում։ Սա միանշանակ այդպես է։ Հասկանում եմ, կլինեն շատ շահագրգիռ մարդիկ, կլինեն տեսողության խնդիրներ ունեցող, բայց մինչև մեր աչքը չսովորի, որ մարդը որտեղ գնում է ազգային ժողովի և նա որևէ փորձագետ չէ կամ ինչ-որ հանձնաժողովի անդամ, այլ զուտ ժողովրդի կողմից ընտրված օրենսդիր անձնավորություն, խնդրի չուլություն։ Ես ձեզ բերեմ երկու օրինակ։ Ես կարծում եմ, ազգային ժողովի դահլիճն էլ հարմարեցված չէ։ Այո, այդ դեպքում կհարմարեցվի։ Նիստերի դահլիճը։ Նիստերի դահլիճը, դա ասում է։ Երբ կունենանք հաշմանդամ պատգամավոր, դահլիճը կհարմարեցվի հավատացյալ։ Ես ձեզ երկու օրինակ եմ բերում։ Ուկրաինայի ռադայում կամի պատգամավոր Վալերի Սուշկևից, ով ամբողջ խորհրդարանը կարողանում է ուղղել սոցիալական քաղաքականության վրա եւ արդյունքները ակնհայտել։ Մենք անցած տարի եղանք Թուրքիայում, Ստամբուլում, եւ մեզ ասացին, որտեղ գործընկեր հասարակական կազմակերպությունների հետ ենք հանդիպել, որ իրենց ազգային ժողովում ունեն 5 պատգամավոր, տարբեր հաշմանդամություն ունեցող, եւ 10 տարում 60% մարջելություն են ապահովել։ Զարմանալի թե։ Այսինքն սա միանշանակ խոսում է, որ սա ճիշտ ճանապարհ է, եւ փառք ասում մեր մեջ են կան մարդիկ, ովքեր կարող են լինել ազգային ժողովում եւ որևէ մեկին չեն զիջում։ Դա ճիշտ ճանապարհ է, բայց նաեւ այսօր մյուսների խնդիրն է առաջին հերթին զբաղվել դրանով, այսինքն չպիտի սպասեն, որ կներեք հաշմանդամը գա խորհրդարանը զբաղվի խնդիրներով, այսինքն նրանք, որոնք խորհրդանում են, դա նույնպես իրենց պարտականությունն է, մեր պարտականությունը։ Փորձը ցույց է տալիս, որ այդպես չի լինում։ Ես ուղղակի ուզում եմ նշել, որ այսօր գործող նախագահի տեղակալ Սերժ Սարգսյանի նախընտրական երաշխտության երկի հեղինակը նույնպես տեսողական ծառայություններով է, այնպես որ ինչ որ չափով հնարավորությունների սահմաններում տեղի է ունենում այս ամենը, բայց ես ձեզ նման նույնպես համամիտ եմ, համարժեք եւ բավարար չեմ համարում այն ինչ կատարվում է։ Այ մենք նախագահական ընտրությունների նախաշեմին ենք, դուք ծանոթացել եք հավանաբար նախագահի թեկնածուների ծրագրերին, որ նախագահի թեկնածուն է առավել ուշադրություն դարձնում հաշմանդամությանը։ Ես ձեզ ավելին ասեմ, մենք ոչ միայն ծանոթացել ենք նրանց ծրագրերին, ովքեր ունեն ծրագրեր, այլ հանդիպել ենք հենց այդ թեկնածուների հետ։ Բոլորի հետ։ Ովքեր ունեն ծրագիր, այո։ Բացառությամբ գործող նախագահի ու փոխարեն, չէ, մենք ու փոխարեն մենք հանդիպել ենք շտաբի պետի հետ, պարոն Հովիկ Աբրամյանի
եւ համատեղ քննարկենք այս խնդիրները։ Որոշակի խոստումներ եղել են պարոն Աբրամյանի հետ, Արմենը նույնպես կհաստատի, մենք միասին ենք մասնակցել այն հասարակական կազմակերպությունները, ովքեր դաշտում եղանակ են ձևավորվում։ Կան խոստումներ, բայց ես չեմ ուզում այդ խոստումների վրա շատ հիմնվել, հա։ Մենք վերջապես պիտի հասկանանք, որ մինչև մեր պետությունը գումարներ չծախսի այս խնդիրի լուծման համար, մենք արդյունքներ չենք ունենալու։ Կարող ենք ձևավորել հանձնաժողովներ, աշխատանքային խմբեր, քննարկել երկար-բարակ, բայց պիտի գումարներ ծախսենք մատչելության վրա, այլապես հնարավոր չէ։ Օրինակ կա 13 թվականի ռազմավարություն, հա, որտեղ ընդ նշված են հստակ, թե ինչ ծախսեր պիտի անի պետությունը տվյալ խնդրի վրա։ Այս սյունակում, որտեղ կան աղբյուրներ եւ գումարի չափը, նշված չէ։ Ինչեւ սրանք չնշվեն հստակ, ովքեր պիտի անեն այս ծախսերը եւ ինչ չափով, արդյունքները դժվար կլինի տեսնել։ Գիտեք, դա խնդիր է։ Կոնկրետություն։ Ես ուզում եմ ասեմ, իմ խորին համոզմամբ հիմնական պատճառը այն խոսքից, թե ինչու, ես ասած, համագործակցություն կա, հանդիպումներ կա, քննարկումներ կա, իրազեկություն կա, բայց արդյունք չկա։ Ես իմ խորին մազնա, որտեղ մեր բոլորիս երևի կամ որոշում կայացողների մտածելակերպի մեջ ամրագրված է այդ հաշմանդամների խնդիրներ, բարակապակցությունը, գաղափարը։ Իսկ իրավունքներ, չէ, հասկանալի է, իսկ իրավունքներ, եթե մենք դա դիտարկենք որպես իրավունք, հասկանում եք, մենք ասում ենք, այն ինչ բարի է, այսինչ կամ այն ինչ պաշտոնյա կամ գործարարը, այսինչ չգիտեմ թե կարտակ ակառուցել հաշմանդամին գործի ընդունել եւ այլն։ Իսկ եթե մենք ասենք, որ դա մեր իրավունքն է, եթե կա հանրային վայր, օրինակ կինո Մոսկվա, հա, որը միակն է, եւ հասարակության պարտականություն։ Այո, հիմա ես ասում եմ ինչի՞։ Դրամատիկական թատրոն։ Չէ, բայց ես դերում եմ հենց ընդհանրապես ալընտրանք չունեցող հաստատություն, կինո դիտելու։ Եվ այդտեղ մտնելը, որ ասեմ, էքստրիմի նման բան է, հա։ Եվ եթե լինի բարիություն դրսևորեն ղեկավարները, տնօրենները, սեփականատերերը, միգուցե մի օր թե կարտակը դեռ չի օգնի, այնտեղ պետք է վերելակող, մի խոսքով լուրջ բան է լինի։ Չնայած դրսի մոտ դուք ասում եք բարիություն, համամիտ չեմ։ Դա ուղղակի պարտական է։ Ես շատացական, ես շաքետավոր եմ ասում, բայց ես ասում եմ, բայց ես պնդում եմ, որ դա մեր իրավունքն է։ Իսկ եթե օրենքը, դուք օրենք դինեք, եթե օրենք դրորեն արգելվի, խոսքը նոր կոնկրետ օբյեկտի մասին չի, ոչ նոր ծրկերի մասին, ասեն գործող այդպիսի ինչ որ ժամանակ տրվի, ժամկետ տրվի եւ արգելվի այդպիսի հանրային կարեւոր շահագործումը առանց այդ մատչելիությանը եւ փող կգտնվի եւ ամեն ինչ։ Իսկ այտենց գիտեք, սпасենք հա միջև այդ շակերտավոր բարի մարտի գտնվեն, չգիտեմ 10 տարի սпасեն երկու թե ինչ որ բան լիֆտը կարողանա, այդպես չի։ Հա, որը հստակ ասում է, որ դա իրավունք է։ Եվ որը մեկը թող իրեն բարեգործ չհամարի, երբ ինչ որ թեկա արդ, կիսա թեկա արտակես։ Դե չի, դա կմնա մեր էլի խոսակցությունների մակարդակի վրա։ Ես ուզում եմ, որ անպայման մենք հիշենք, որ խոսքը գնում է մարդկային ճակատագրերի մասին։ 5 տարի, 10 տարի, 15 տարի, եւս 5 տարի սпасենք եւ մարդուկյան ավարտվեց։ Այլևս նրա համար ցանկացած թեկա արտակ անիմաստ է։ Եվ դա շատ արագ պետք է անի։ Երկիրը դարձնել մատչելի երկիր, որտեղ մարդը ապրելու ցանկություն ունի։ Ճիշտ ասեց Սուրենը, երբ որ խոսքը գնում է ինչ որ կոնկրետ քայլերի մասին, մեզ միշտ ամենաբարձր մակարդակով ասեն, բայց ցանկալի է պետ բյուջեին ձեռք չտանք։ Կներեք, դե եթե պետ բյուջեին ձեռք չտանք, բա ո՞նց եք դա անելու։ Լավ, խնդիրը չկա, դա արդեն դեր խնդիրն է, գրեք, գտեք դրամաշնորներ, գտեք, չգիտեմ, միջազգային դոնորներ, բայց ուղղակի օրեն ճիշտ ասում։ Ես ձեզ օրինակ բերեմ, հա, տարբեր դրամաշնորհային միջոցներով վերջին 10 տարիների ընթացքում մեր կազմակերպությունը մոտ 50 թե կարտակ է սարքել։ Այդ 5% որացնեմ դրանց մեջ։ Ամեն անգամ այդ դրամաշնորհային ծրագիրը գրելիս մենք խնդրում ենք, որ թույլ տվեք գոնե 5-10 հատ, 20 հատ սարքեն եւ ստացվում է մի անգամ շատ, մի անգամ քիչ։ Բայց միշտ էս հարցը դոնորի կողմից ինչու՞ իսկ ինչքան է սարքում ձեր պետությունը։ Լավ, 10 հատ ես սարքեմ, իսկ 5 հատ ինքը կսարքի, թե ո՞ր։ Այս խնդիրը միշտ կա։ Պետությունը միանշանակ պետք է փող ծածի սրա վրա։ Սա խնդրանք չէ, սա ուղղակի այդպես պիտի լինի, որպեսզի լինի մատչելիություն։ Որևէ հասարակական կազմակերպություն ցանկացած դրամաշնորհի դեպքում չի կարող երկիրը դարձնել մատչելի։ Սա պետության խնդիրն է։ Փորձեք կոնվենցիան կարդալ, որտեղ հստակ գրվում է, որ պետությունը ընդունում է այս կոնվենցիան եւ պարտավոր է։ Վերջ։ Ու ամեն հոդվացի սկզբում գրված է. պետությունը երաշխավորում է եւ պարտավոր է։ Եթե կարդալ կոնվենցիան ամբողջությամբ, կտեսնեք, թե ինչքան բան է պարտավոր, եւ իրականում պարտավոր է, իսկ դա գումարներ են պահանջում։ Մենք ցանկացած բանի համար ունենք գումար։
խողովակաշար, պայթած գազատար, ամեն ինչի համար, բայց այս խնդրի համար չունենք, մենք չունենք մի հասարակական տրանսպորտ, որից կարող է հաշմանդամը օգտվել, մի տրանսպորտ չունենք, մի ավտոբուս չունենք, մենք մեռանք քննարկելով, եւ վերջերս նաեւ ես հաշվետվության մեջ կարդացի պետության կողմից մակին ուղարկված, որ Երևանի քաղաքապետանը 13 թվականի համար նորից հատկացրել է 25 միլիոն դրամ, որպեսզի ավտոբուսները փոխի դարձնի մաչին։ Բայց ես չգիտեմ, միգուցե գնում են լավ տեղ, բայց ավտոբուսը չկա։ Գումարը հատկացվում է։ Գումարը թող գնա, բայց ավտոբուսը գոնե ամեն տարի լավ մի հատ չունենա։ Ես ուղղակի ասում եմ, դա այդպես ուղղակի չի կարող լինել։ Գոնե տարին 5 հատ, 10 հատ չունենա, նորից պետք է արմեն ճիշտ ասում, պետք է դնել հստակ պահանջ, օրենքի պահանջ, որ մինչև ամեն գծատեր, գործատեր, չգիտեմ ովքեր չունենան իրենց այդ ավտոշարասյան մեջ 5 հատ էսպիսի ավտոբուս, ուրեմն ինքը չի աշխատում, տեսեք ինչպես են ձեռք բերում։ Ես էլ ասեմ, գիտեք, մեկ-մեկ ցինիկաբար է հնչում, բայց միգուցե այդ կարծիքն էլ իրավունք ունի գոյատևելու, այսինքն ասում են, ինչքան ինչքան են թիվը, 3000 կամ չգիտեմ ինչ, այսինքն դա չնչին տոկոս է, ինչու պետք սալյակամոր հաշմանդամների մասը, ինչու պետք բյուջեից պետքա օրինակ, չգիտեմ, ավելի տոկոս, բայց ասում են այդպես, ասում են, բայց ես դրան ունեմ հակառակ, նույնիսկ եթե ես ընդունեմ այդ մոտեցումը, որ ինձ համար ընդունելի չէ, որովհետև նույնիսկ մի մարդու իրավունքի խախտումը ինձ համար ամբողջ հասարակության մարդու իրավունքների խախտումն է, մեկ անհատի, մեկ Հայաստանի արտության քաղաքացու։ Այնուամենայնիվ ես ասում եմ, ոչ, դա պետք է բնակչեն 100%-ին։ Ոնց մանկական սալյակի վրա, ինչ-որ մեկը կա այստեղ, որը կյանքում չի գտնվել։ Մանկական սալյակի վրա կա մի հատ էակ Հայաստանում, աշխարհում, որը երբեք չի։ Ուրեմն նրա ծնողը ունեցել է այդ խնդիրը։ Ուզում եմ տարբեր ժամանակաշրջանում, եթե պերսպեկտիվայով նայենք, բնակչության 100%-ին պետք է այդ մաչելիությունը։ Դրա համար մենք երբ որ Եվրոպաներում, Ամերիկաներում լինում ենք, պես մեզ մոտ այդ սպառությունը, որ այնտեղ բնակչության կեսը հաշմանդամ ասալակում, մնացած կեսը նորածին երեխա, որտեղ մարդիկ այդպիսի սալակներով կարողանում են գնալ խանութներ, չգիտեմ, տարբեր վայրեր այցելել, թե իսկ մեզ մոտ մենակ զբոսայգում են, ասենք, ոչ հեռավոր անցյալում մենք նույնպես դա ունենանք, այնուամենայնիվ եկեք ընդունենք, որ ինչ-որ բաներ կատարվել է, այնպես չի, ոչպես 5 տարի առաջ էր կամ 10 տարի առաջ էր, եւ որոշակի բաներ կատարվել են, միանշանակ համաձայն են, բավարար չէ։ Ես ուրեմն ճիշտ ասեմ, այդքան կապրենք, բայց որտե՞ղ ենք։ Կապրենք, պիտի 100 տարի ապրենք։ Շնորհակալություն, հարցեր կան, մեր լսարանում խնդրեմ։ Այսինքն արդյունքային պետությունը առհասարակ անտեսվում է հաշմանդամների ծախսերը։ Իհարկե ոչ։ Առհասարակ չի կարելի։ Ո՞ւմ է դա ուղղված արդյունքը։ Մեկը։ Կարող եմ, ես գիտեք, ծառայեվ գնահատականները միշտ ինչ-որ սխալ են պարունակում իրանց մեջ, ասել որ անտեսում է, բայց ինչի համար, մենք բարձրագույն պետական պաշտոնյաների հետ հանդիպում ենք, ասում եմ, արդյունքը մենք բավարարված չենք, տեմպերը բավարարված չենք, հիմա մենք արձանագրում ենք եւ տարբեր մոնիտորինգները հարցակում են որոշակի բարեփոխում, մենք մենակ մաչելությունը եկեք չֆիքսենք, որտեղ շատ են իրավունքները եւ խնդիրները դրանց իրականացման։ Կա առաջխաղացում, մենք տեմպերից, ասում եմ, որ այդքան կարողա չապրենք, որ տեսնենք դրա արդյունքները, ընդամենը դա, ոչ իհարկե խոսքը մեր անհատների մասին չէ, ընդհանրապես ներկայի սերնդի մասին է խոսքը, հա, որ պետք է արագացնել, պետք է միջոցներ տրամադրել, անտեսումը չի անտեսում, բայց բավարար հստակ մեխանիզմներ չի ընդունում, եթե անտեսեք, կա շատ երկրներ, որոնք կոնվենցիան չեն միացել։ Այդ նույն ԱՊՀ երկրների մեծամասնությունը չեն միացել կոնվենցիային։ Ստորագրել են, բայց չեն վավերացրել։ Դա ոչ մի բան է, դա թուղթը կտոր է, եթե իրանք չեն վավերացրել։ Մեր ազգային ժողովը վավերացրել է, վերջերջով դա արդեն Հայաստանի Հանրապետության օրենք է։ Բայց ինչ անենք, որ մենք այդ օրենքներին տենց ոնց որ երկրորդական բաներ ենք նայում։ Ո՞վ է մեղավոր, ես չունեմ դրա պատասխան։ Խնդիրը հետեւյալն է, չենք կարող ասել, որևէ մեկը չի կարող ասել, որ անտեսում է եւ իրավունք չունի պետությունը անտեսել եւ չի էլ անտեսում։ Պետությունը իհարկե կատարում է քայլեր, իհարկե շահագրգռված է, այստեղ մենք խոսում ենք պարզապես այն մասին, որ դա ավելի արագ տեղի ունենա։ Այո, տեմպերի մասին։ Խնդիրը ընդհանրապես դա է, որ ավելի արագ տեղի ունենա իր արդյունքները։ Եվ ավելի շատ միջոցներ, եւ մարդկային, եւ ֆինանսական, բոլոր միջոցներ, ռեսուրսներ օգտագործվի, լինի քաղաքականություն։ Փորձենք զուգահեռներ անցկացնել 2003 եւ 2013 թվականների միջեւ բավական ձեռքբերումներ կան, բայց շատ քիչ այդ բավական։
Որտեղ խնդիրը միայն ընտրություններին չի վերաբերում, խնդիրը վերաբերում է հասարակական կյանքին, քաղաքական կյանքին, մարդի հաշմանդամ անձի մասնակցությանը, ընդհանրապես քաղաքական հասարակական գործընթացներին։ Այս առումով մենք զրոյական վիճակում ենք գրեթե։ Ընտրությունները հասկանալի, դրա մի ուղղությունն է ուղղակի այդ անմատչելիության, որը Եթե դուք այդ ընտրություններին վերադառնանք նորից։ Մենակ խոսեցինք դժվարաշարժ, հա, ընտրողների մասին, տարեց եւ այլն։ Իսկ ասում ենք խուլ ընտրողների իրավունքները։ Իրանց ինչա խանգարում մասնակցել ընտրությանը, բացարձակ ոչինչ բան։ Բայց իրանք ինչ ինֆորմացիա են ստանում հեռուստատեսությամբ։ Ինչ։ Մի անգամ փորձեք միացնել հեռուստացույցը եւ անդադել ձայնը։ Եվ այդ քարոզարշավը թեկուզ կամ ուրիշ ինչ որ գեղարվեստական կամ բան մի խոսքով հաղորդում նայեք առանց այդանի գոնե 10 րոպե։ Իրանք դա իրանք կյանք այդպիսին է։ Ես կասի ապահովում է, իրականում ապահովում է մենակ մի ալիքը, որ արդեն չկա, դա ԱԼՄ-ն է։ Հիմա կա, ասենք, մի ալիքով կա լրատվական, ինչ որ հաղորդում կա, ինչ որ լուսագրեր, բայց դոն որպես քաղաքականություն չկա, գոնե չկա, որ ես պակասում եմ, որ պարտավոր են բոլոր ալիքները, գոնե ասում ենք, մենք շատ բան չենք ուզում, գոնե օրը մի հատ հաղորդում լրատվական ունենան սուրդո թարգմանության, գոնե մի մանկական, գոնե ընկերությունը պարտավոր չի անել։ Գիտեք, օրենքի մեջ չի գրված հստակ, որ պարտավոր է հենց սուրդո թարգմանություն, գրված է, որ պարտավոր է ապահովել, բայց ոնց չի գրա, դրա համար լուսագրերով գնում է, իսկ ի՞նչ կհասկանա լուսագրերը, լուսագրերը նախ չի համապատասխանում այդ պատկերին, այն ինչ որ դուք տեսնում եք։ Մենք նույն սեմինար ենք անցկացրել ժուրնալիստներին, ցույց տվեցի, շատ հետաքրքիր նյութեր ա, այսինքն դուք ցանկացած բան կարող եք միացնել։ Այնտեղ օրինակ քաղաքապետը ինչ որ շատ կարևոր խորհրդակցության մասին է խոսքը, հա, ինչ որ լուրջ լուծումներ Երևան քաղաքի ապագայի մասին, իսկ լուսագրերի մասին վրա գրված է Բարսելոնան կրկին հաղթեց։ Հասկանում եք, խոլը տեսնում եմ մեր քաղաքապետին եւ հասկանում եմ, որ Բարսելոնը հաղթել։ Միգուցե դրա մասին է խորհրդակցությունը։ Մենք չենք ծաղրում։ Դա իրականությունը, մարդիկ չեն լսում։ Իսկ ի՞նչ է խանգարում այդ սուրդոտակվածությանը։ Քարոզարշավի ժամանակ ի՞նչ է խանգարում, եթե մարդիկ միլիոններ ծախսում են քարոզարշավի վրա։ Եթե ասում են տեխնիկական խնդիր է, ինձ ծաղրս գալիս է։ Ինչու է ԱԼՄ-ը կարող է 24 ժամ ապահովել սուրդոտակվածությունը, իրանք մի 5 րոպե չեն կարող ապահովել։ Չեմ հավատում։ Ամեն ինչ հնարավոր է, տեխնիկայի դար է։ Մարդիկ էլ եւ նաեւ նույն խնդրի վերաբերյալ, հա, մեկ ուրիշ խնդիր կա։ Վազող տողով որ գնում են, նախ դա չի համապատասխանում իրականում, այդպես կա։ Երկրորդ կան լսելու խնդիրներ ունեցողներ, ովքեր ուղղակի բառը չեն հասկանում, իրանց պետք է դա բացատրել, ինչպես ինչ անում է սուրդո տակ մեջ։ Օրինակ քվե, քվեն ինքը կարող է կարդալ, չհասկանալ ինչի մասին է քվել։ Իրան պետք է սուրդո թարգմանչի ծառայությունը, ինչը չգիտես ինչու տեխնացուները չեն ուզում դնել, ուղղակի այդ քարոզարշավը հենց ընտրողներ գրավելու մեջ է, բայց ինչու՞ օրինակ տեխնացուն առավել մատչելիություն ապահովել է Ռաֆի Օվանյանը, բոլոր թիրախային խմբերի հետ հանդիպումներ եւ այլն եւ այլն։ Օրինակ դուք նրա հետ հանդիպել եք եւ բարձրացրել եք այդ հարցը։ Իհարկե, հանդիպել ենք, բարձրացրել ենք, մտածումներ կան, հասկանալի է, բայց ես չգիտեմ թե ինչպես կլինի հետո դա, հա, մոտեցումները հասկանալ, մենք մեր խնդիրն ենք բարձրացնում, հիմնականում բոլորն ասում են, այ տեսնում եք, մենք սրա մասին չգիտենք, եթե հիմնականում այն մեխանիզմները այս խնդիրների լուծման իրանք այդպես խորը տեղյակել չեն, ցանկություն կա, բարի ցանկություն, բայց ոչ պարտադիր պայման պետության համար։ Գիտեք, նախագահ ընտրությունները շատ են տարբերվում խորհրդարանականներից, որովհետև խորհրդարանական կարող են տարբեր խմբակցություններ, հա, լինեն ֆրակցիաներ, տարբեր ուժեր են մտնում։ Իսկ նախագահը մեկ է ընտրվելու, մի հոգի է ընդամենը։ Ընդամենը մեկ քաղաքական ուժ ներկայացնող կամ չներկայացնող հոգի, չէ՞ դա։ Այդ իմաստով կարծես թե ինչու պետք է մեզ հետաքրքրի բոլոր տեխնացումների ծրագրերը կամ մոտեցումները։ Բայց քանի որ դա այն պերիոդ է, այն շրջանը, երբ որ ամբողջ հասարակության ուշադրությունը գրաված է, երբ որ լրատվամիջոցները բացվում են բոլորի առջև հավասար, ես ասած նույնիսկ ըստ օրենքի, հա, եւ շատ է, իրոք շատ է տեղեկատվությունը, շատ է, դա այն, չգիտեմ, ոսկե շրջանն է, երբ որ ցանկացած չլուծված խնդիր կարող է իր լուծման գոնե հեռանկարը ստանալ։ Այդ իմաստով մենք միշտ կարևորում ենք անկախ նրանից ինչ ընտրություններ է, ինչ մանա։ Եվ ճիշտ եք անում, եւ ես կարծում եմ, որ նաեւ այս քննարկումը հենց Միքայելի այդ հեռանկարը անելու մոտ ապագայում տեսնելու, եւ ուղղակի համոզված պիտի լինենք, որ այդ հեռանկարը շատ չի ուշանալու։ Այնուամենայնիվ եկեք ընդունենք, որ ինչ որ բաներ արվում են,
Եվ նույնիսկ անգամ այդ տեղամասերում այդ ընտրություններով պատասխանատուներ եւ այլն եւ այլն եւ այլն տեղաշարժման խնդիր են լուծում, մեքենաների խնդիր են լուծում, ամեն մեկը տեղում, այսինքն տվյալ թաղի, տվյալ բնակիչների համար ինչ որ բան փորձում է անել։ Բայց ելի ես մնում եմ իմ կարծիքին եւ նաեւ կիսում եմ ձեր կարծիքը, որ պիտի լինի պետական մտածողություն եւ կենտրոնացված։ Ինչը կա, բայց կարծում եմ այսօր բավարար չափով չի նկատվում եւ հուսով ենք եկեքույս ունենալ, որ շատ արագ դա տեղի կունենա։ Եվ մենք արդյունքները շատ ավելի արագ կտեսնենք, քան տեսնում ենք այսօր։ Եվ մի այսպիսի հարց եմ ուզում տալ՝ հաշվի առնելով այդ ամբողջ դժվարությունների փաթեթը, որ ներկայացրեցինք, անմատչելիությունը, կա հիասթափություն ձեր շարքերում եւ արդյոք գնալու են ընտրության մեր հաշմանդամ ընկերները։ Գնալու են։ Ինչու՞ կարծիք կա, որ հաշմանդամները չեն գնում հաշվառնելով դժվարությունը, բայց այդպես չէ։ Եթե դուք եսեր փոխարեն, էլի ոչ թե փոխարեն, ես նկատել եմ, որ շատ ավելի ակտիվ են, քան ուրիշները, որովհետև օրինակ մեր շենքում էլ կան մարդիկ, որ ես զրուցում եմ հետ, էլի եւ տեսնում եմ, որ մարդիկ եւ քաղաքականապես են ավելի ակտիվ եւ ավելի ճիշտ են պատկերացնում խնդիրները եւ իրենց առաջարկություններում են ավելի ռացիոնալ, այսինքն ավելի պրագմատիկ եւ շատ ակտիվորեն հաստատ գնում են ընտրությունների, որովհետև ամենից շատ իրենց է հետաքրքրում վաղվա օրը, որովհետև եթե այդ վաղվա օրը լավ է լինի, իրենց խնդիրները ավելի հեշտ ու արագ են լուծվելու։ Դե ամենա ճակերտավոր իդեալական իրավիճակը սովետական միությունում էր։ Չկար հաշմանդամ, չկար մարդ, չկար խնդիր, այսինքն չեր երևում, ոչ թե չկար տներով, ես ասած բան փակված կամ նույնիսկ դրա մասին ով էր մտածում, ես ինքս հաշմանդամ չէի սովետական տարիներին, հա, նրանք վերջին։ Հա, այնուամենայնիվ ուզում ասեմ, դրա համար ես երբեք չի մտածել դրա մասին, եւ ինչի պետք է մարդը, որը խնդիր չունի, մտածի ինչ որ այլ խնդիրների մասին։ Ամեն ինչի մասին հնարավոր է մտածել, այդքան խնդիրներ կա։ Հա, եւ չկար իր ազեկվացություն։ Հիմա այդ իմաստով իհարկե լրատվություն կա, կա ինֆորմացիա, կա հնարավորություն այդպիսի, չգիտեմ, պուբլիկացիաներով, հանդիպումներով, լրատվամիջոցներով հաղորդել։ Այսինքն դա էտ է, ես կարծում եմ այս անկախության տարիներ հենց այդ ամենամեծ ձեռքբերումը։ Բայց դրա արդյունքը, որ մարդիկ ասում են, իրոք որոշ հիասթափություն ընտրությունների չասեմ, ասում ընդհանրապես կա իհարկե, որ մարդիկ ասում են, մենք այդպիսի զանգեր հաճախ ենք ստանում, երբ որ ասում են, լավ, այդքան անում եք, այդքան երևում եք, այդքան խոսում եք, արդյունքը ի՞նչ է։ Մենք ասում ենք, դեր այնտեղ այսինչ բան արվեց, այնտեղ չգիտեմ, այսինչ կանկերությունում այսքան մարդ է աշխատում, բան, ասում են ինձ համար, ավելի մեկը ասում են իմ կյանքում ի՞նչ է փոխվել, ասում են դե պետք է ավելի ակտիվ լինենք, իրոք պետք է ավելի ակտիվ լինենք, բայց դա միայն հաշմանդամների խնդիրը չի, դա բոլոր մարդկանց խնդիրն է, ամեն մեկը մտածում է, եթե փոփոխությունների տեղ մտցամ, կոնկրետ իր համար ինչը փոխվեց։ Դեռ այնպես որ մի առանձնացրեք ձեզ, մենք ձեզ չենք առանձնացնում, միանշանակ փոփոխում են ամասին, որ երկրին համակարգային փոփոխություններ են պետք։ Ես նկատում եմ հաշմանդամության խնդիրը, որ կապանում կամ տաշում ապրող ցանկացած հաշմանդամ հասկանա, որ 5 տարի առաջ իր համար ավելի վատ էր, հիմա այս բանը փոխվեց այսպես, եւ բոլորը դա զգան, ոչ թե Երևանաբնակը։ Իդեպ դուք վերջին 5 տարվա ընթացքում զգում եք փոփոխություն, հենց վերջին 5 տարվա։ Ես զգում եմ, բայց կարող է իմ շահառուն չզգալ, հասկանում եք, ես որտեւ էլ գործընթացների մեջ եմ, ես հանդիպում եմ պարոն Հովիկ Աբրամյանի հետ, հասկանում եմ, որ այստեղ կարելի ինչ-որ հույսեր փայփայել, հանդիպում եմ մեկ այլ պաշտոնյա հետ, հասկանում եմ, որ վաղաս արդյունք կտա, բայց նա դրա մասին չգիտեն, նա այսօր է ուզում այդ արդյունքը, որտեղ ասում եմ, կյանքը այդքան երկար չի։ Ինչ վերաբերում է հաշմանդամների ակտիվությանը, ես մի օրինակ եմ ուզում բերեմ, ինչը կասետ ակտիվության մասին, հա, որպես ցուցանիշ։ Մենք 2008 թվականին մոտարապես մի 10 թեկարդակ կառուցեցինք հանրապետության մասշտաբով, նաև Գյումրի 58 թաղամասում կա 11 դպրոց, եթե չեմ սխալվում, որտեղ հաշմանդամներով բնակեցված թաղամասը, հա, 35 սայլակով անց մի թեկարդակով գնացել էր ընտրության։ Այսինքն կգնան, եթե լինեն մարդիկ։ Ես ուզում եմ ասել, որ մենք էլ ուզում ենք խրախուսել այդպիսի նշանիկներով այս ցանկը, որ կա 35 հատ մատչելի Երևանում եւ 42 հիմնականում մատչելի, մենք նշելու ենք ուրեմն բոլորի վրա, փակցնելու են մեր աշխատակիցները, հենց այդ 1-2 օրվա ընթացքում փակցնելու են ցալյակի նշաններ լրի մատչելիների վրա կանաչ գույնով, իսկ հիմնականում աչինիլա կապույտ գույնով, հա, ուչ, հա, դրանով էլ եւս ես ասած մեկ անգամ խրախուսելով, բացի այդ ասել, որ 50 ՀՄ կայքում կա այդ ցանկը, եւ գոնե նրանք, ովքեր այդ բրում են
այդ տարածքներում թող անպայման մտնեն այդ ցանկը ստուգեն իրենց տեղամասը, այդտեղ թվով, տեղամաս թիվ, նաև ինչ դպրոց է, թե մանկապարտեզ, թե ինչ է, հա, Երևանի ամբողջ, բայց մատչելիների կամ հյուրանոցների մատչելիների, ան մատչելիները մարդը պետք է իրոք շատ ակտիվ անձնավորություն լինի, ակտիվ ընտրող լինի, ակտիվ քաղաքացի, որ ապահովվի տեսա իր տրանսպորտով, օգնականներով, ամեն ինչով, որ եւ գնա։ Դրա համար մենք դա չենք գովազդում, անմաչելիություն չենք գովազդում, փորձում ենք գովազդել մաչելիությունը։ Գնալիք մի բան ասեմ, այսպիսի օրինակներ կան, երբ որ այդ հարցով դնում ես ընտրատեղամասին, հանձնաժողովի նախագահին, ասում ես՝ դուք եկեք մուտքի մոտ, մենք ձեզ կբարձրացնենք։ Միգուցե շատ բարի առաջարկ է, բայց հավատացեք, որ ոլոր մեկի համար հաճելի չի, երբ դու գնում ես մինչև աշճանային մոտ, ընդդեմս քեզ գրկած տանում են ընտրության։ Ես մեկ-մեկ պրովոկացիա բան եմ առաջարկում, ասում եմ եկեք հավասար պայմանները, հավասար։ Բոլոր ընտրողները թող գրկած բարձրանան։ Բոլոր, հազար քան ինչքան քանի միլիոն ունեն ընտրող։ Բոլորին գրկած տարի։ Շոկայինա, չէ պրովոկացիոնա, կյանքում չի լինի, բայց իսկ ինչու՞ չէ։ Իսկ ինչու է հավասարությունը։ Կասեն շահագրգռվածություն ունեն, գրկած են տանում, որ իրենց ընտրեն։ Չէ, այդ դեպքում խնդիր չկա։ Ես էլ սիրով կգնամ եւ բոլոր մեր ոչ թե պարտադրեմ, այլ կխրախուսեմ, կասեմ հավասարությունն է։ Ինչ քնդիր է։ Շնորհակալություն շատ հետաքրքիր քննարկման համար։ Ես հիշեցնեմ, որ մենք այսօր մեդիա կենտրոնում քննարկում էինք հաշմանդամություն ունեցող մարդկանց ընտրական իրավունքի իրացման խնդիրը։ Կհանդիպենք կրկին նույն ժամին վաղը։ Շատ շնորհակալություն։